Շնորհակալություն, պարոն Փաշինյան, չնայած կարճ անդրադարձաք, բայց այնուամենայնիվ կարծում եմ պարզաբանման անհրաժեշտություն կա, հնչեցնեմ հարցը։ Արդյոք front office, back office մոդելի ընտրությունը չի նշանակում, որ հայ սահմանապահներին ադրբեջանցիներին չեն հանդիպելու, սա նշանակում է, որ հայ մաքսավորներն ու սահմանապահները երկրորդ պլանում են լինելու, օրինակ, ինչպես հիմա Զվարթնոցում է, TRIP-ի վրա հայ սահմանապահները անձամբ չեն ստուգելու մեկնող ժամանողներին, երբ փաստաթղթում կա նշում, որ մասնավոր օպերատորը, որը սահմանին իրականացնելու է փաստաթղթերի ստուգումը, երրորդ կողմից է լինելու։ Դա նշանակում է, որ այդ ընկերությունը հայկական չի լինելու, իսկ հայերին աշխատանքի կարող է վերցնել այդ ծառայությունները մատուցելու համար։ Շնորհակալություն։ Փաստաթղթում հստակ նշված է, որ front office-ը կամ ընդունարանը չի որոշում, որոշումներ կայացնում են Հայաստանի պետական համապատասխան մարմինները, այսինքն back office-ը։ Հիմա դուք ձեր հարցի մեջ հիշատակեցիք Զվարթնոց օդանավակայանը, ես էլ բազմիցս հիշատակել եմ օգոստոսի 8-ին հաջորդած ժամանակաշրջանում Զվարթնոց օդանավակայանը, եւ Զվարթնոց օդանավակայանի կարգավորումները գործում են արդեն շատ երկար ժամանակ, եւ դրանից Հայաստանի ինքնիշխանությունը, տարածքային ամբողջականությունը հենց Զվարթնոցի հետ կապված կարգավորումներով որևէ կերպ չի տուժել, եւ հետեւաբար այն, ինչ տեղի է ունենում Զվարթնոց օդանավակայանում, Հայաստանի Հանրապետության տարածքում, Հայաստանի Հանրապետության մայրաքաղաքում կամ հենց մայրաքաղաքի հարեւանությամբ, նշանակում է նույնը կարող է տեղի ունենալ Հայաստանի Հանրապետության ցանկացած այս տարածքում, եւ դա մեզ համար ընդունելի է։ Ավելին, ես ձեզ ասեմ, որ նրանք, ովքեր ճամփորդում են, օրինակ, մենք տեղեկանքներ ենք ստանում, այդ թվում թե Մերձավոր Արևելքի կամ եվրոպական մի շարք երկրներ, ինչպիսի կարգավորումներ են անում, որպեսզի քաղաքացիների բեռների անցումը, տարանցումը, մուտքը իրենց երկիր հնարավորինս հեշտացնեն։ Ինչի համար է դա արվում։ Դա արվում է այդ թվում զբոսաշրջային հոսքերը, ներդրումային միջավայրը լավարկելու ուղղությամբ։ Եվ ես ասել եմ, որ այդ թվում այն փորձը, որը մենք գոհացնող կհամարենք, որովհետև մենք շատ կարևոր է, որ այս նախագծի շրջանակներում մենք ստանալու ենք մաքսային եւ սահմանային հսկողության այնպիսի տեխնոլոգիաներ, որոնք, որը նաև փաստաթղթում նախատեսված է, որ Հայաստանում նախկինում չի եղել։ Շատ զարգացած երկրներում դա արդեն իսկ ներդրված է, ընդհուպ Միացյալ Նահանգներում։ Պատկերացնում եք, Միացյալ Նահանգների նման երկիրը եւ այլ բազմաթիվ երկրներ, որոնք ինչքան նախանձախնդիր են իրենց ինքնիշխանության եւ անվտանգության հարցերում։ Մենք այս տեխնոլոգիաներին հասանելիություն ենք ունենալու, եւ ես հույս ունեմ, որ մենք ոչ միայն TRIP-ի հետ առնչվող սահմաններում, այլև մեր սահմանների մյուս անցակետերում այդ ժամանակակից տեխնոլոգիաները հնարավորություն կունենանք ներդնել, որովհետև դա երկրի կարգի փոփոխության մասին է վկայում։